Սոցիալական շարժման երկրորդ համաժողովի հարգելի մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ 3 ամիս առաջ էր, որ մենք հավաքվեցինք մեկ դահլիճում, որն անհամեմատ ավելի փոքր էր, քան այս դահլիճը, և մեկնարկը տվեցինք այս շարժմանը, որը կարծում եմ, որ պետք է նույնքան հուժկու և ուժեղ լինի, ինչքան Ղարաբաղյան շարժումներ։ Ինչու եմ այս համոզման, որովհետև տեսնելով այսօր այս դահլիճը, որը ըստ էության մի քանի հայտարարությունների արդյունք է, որ մենք մեր նախաձեռնության կողմից կազմակերպված այդ կայքում տեղադրել ենք, և ի ուրախություն մեզ բոլորիս, մենք այստեղ բազմամարդ ենք, շուրջ 1000 մարդ հավաքվել ենք։ Իսկ ինչու մինչ այսօր չի լուծվել այն սոցիալական պրոբլեմները, որի շուրջ հավաքվել է այս դահլիճը։ Ուզվամ դա նրա համար է, որ դուք գործել եք միայնակ։ Յուրաքանչյուր ձեր սոցիալական պրոբլեմի հետ միայնակ կամ մի քանի հոգով, և բոլոր ժամանակների իշխանությունները, պետական պաշտոնյաները իրենց դռները կամ չեն բացել ձեր առաջ, կամ բացելուց արհամարել են կամ անտեսել են ձեր խնդիրը, ձեր սոցիալական պրոբլեմները։ Այսուհետ արդեն մենք բոլորս դատապարտված ենք լինելու միասին, և այդ մենքը, այն բռունցքը, որը տեղակայված է մեր լոգոյի վրա, մեր զինանշանի վրա, դա հուշում է, որ ցանկացած դուռ կբացվի այսուհետ այս շարժման առաջ։ Դուք պատկերացրեք, որ որևէ մի սոցիալական խնդրի մեկ տասնյակ կամ երկու տասնյակ մարդկանց հետ այս ամբողջ դահլիճի ժողովուրդը լինի, կամ ավելի մեծ խմբեր, որոնք հետագայում կմիանան մեզ, բնականաբար ոչ մի փակ դուր չի լինի մեզ համար։ Իհարկե այստեղ ասվեց, որ այս շարժումը չունի որևէ ենթատեքստ և քաղաքական օրակարգ չունի։ Այո, դա այդպես է, և ես դա հավաստում եմ, բայց այս շարժումը կառույցները հիմնելու հանրապետության բոլոր մարզերում, և չի կարող ականջալուր չլինել այն մարտահրավերներին, որը այսօր ծառացած է մեր ժողովրդի առաջ։ Մենք չենք կարող անմասը մնալ, երբ մենք տեսնում ենք, որ քանդվում են մեր ընտանեկան արժեքները, որ սպառնալիքները մեր ազգային արժեքներին, որ վտանգված են մեր հոգևոր արժեքները։ Քիչ առաջ միջանցքում անցնում է, և երկու երիտասարդ զրուցում են իրար հետ, ասում են, ինչ լավ է, որ պարոն Ուրիխանյանն այս շարժման մեջ է, որովհետև ուսանողներ էին հավանաբար, որովհետև պարոն Ուրիխանյանի առաջարկությամբ այսօր արդեն տարաժամկետված են վարձավճարները։ Ես ուրախացա, և ոտքս կախկծեցի։ Տեսան ինձ, ասին, պարոն Մկրտչյան, ուրախ ենք, որ դուք էլ եք մասնակցում, բայց մենք ձեզ ավելի շատ գիտենք ոչ թե սոցիալական ուղղության գործիչ, այլ մի քիչ ազգային հոգևոր արժեքների տրույթում։ Այդ ինչու է, որ այսօր մեր մոտ կամաց-կամաց մենք նկատում ենք, որ ազգային արժեքները նահանջում են, եկեղեցու վրա հարձակումներ կան։ Ես մի բան ուրախացա, որ երիտասարդներն էլ ունեն այդ մտահոգությունը, որտեղ կարծես թե այդ մտահոգությունները մեզ է վերապահված ավարտերնդին, և դրա համար խոստացա, որ այստեղից անպայման կանադառնամ այդ հարցին։ Եվ հիմա ասում եմ, հարգելի երիտասարդներ, այդ արժեքները վտանգի տակ են, որովհետև հզոր երկրները այսօրվա ժամանակակից աշխարհում արդեն կոշտ ուժի մեթոդով չեն գործում, նրանք գործում են փափուկ ուժի մեթոդով, որը նաև այստեղ Հայաստանում եղել և այսօր ավելի լայն թափ է ստացել։ Եվ այդ փափուկ ուժի մեթոդներից մեկը այդ տեխնոլոգիան կոչվում է Օվերտոնի պատուհան, որը դրա հեղինակը ամերիկացի հասարակական գործիչ և իրավաբան Ժոզեֆ Օվերտոնն է, որը ստեղծել է մի կազմաքանդող տեխնոլոգիա, որը պահպանողական և ազգային ցանկացած արժեք կարող է ծրագրավորված փափուկ ուժի մեթոդով քարուքանդ անել, և դա 7 փուլ է իրենց ենթադրում, և դրանցից առաջի փուլը ակտիվ կիրառվում է այստեղ Հայաստանում։ Եվ պատահական չէ, տարաբնույթ փոքրամասնություններ այս կամ այն ընդունելի կամ անընդունելի հարցի շուրջ ավելի բարձրաձայն են գոռում։ Պատահական չէ, երբ որ մարիխուանայի ազատականացման թույլատրության համար խոսում են բարձրաստիճան պաշտոնյաներ, պատահական չէ, որ արցախյան հերոսամարտի հետ կապված հարցերը այնպիսի ենթատեքստեր են տալիս, որ կարծես թե այդ ազատամարտի ամբողջ տրամաբանությունը փորձում են առոչինչ անել։ Այսքան այդ ազգերի, այդ քաղաքական հարցերի վերաբերյալ մենք չենք կարող սրանից զրպամնալ։ Իմ խորը համոզմամբ,
Այսօր Հայաստանում ընթացող այս սոցիալական շարժումը, որը դեռ կազմակերպված իր տրամադրության մեջ չի մտել, ասացել, որ մենք մարզերում անշուշտ կհիմնենք այդ կառույցները։ Տեսեք, մի օրինակ բերեմ ֆիզիկայից։ Երբ լիսկավորված մասնիկները տարերային, քաոսային են շարժվում, ոչ մի օգտակար էներգիա չեն կատարում, բայց բավական է նրանց ուղղորդել, եւ այդ լիսկավորված մասնիկների շարժումը հոսանք կստեղծի, որը լույսի աղբյուր է։ Ես խորհրդով համոզված եմ, որ այս դահլիճի մարդիկ, որոնք համախմբել են եւ արդեն ուղղորդված են, իրենք դառնալու են հանրապետությունում այդ լույսի աղբյուրը, որը ինչպես այդ լույսն է վառվում եւ մութը հեռանում է, այնպես էլ մենք բոլորս միասին ուղղորդված կգնանք, կվերածենք տարերային սոցիալական շարժումները ուղղորդված ու հուշկու սոցիալական շարժման, եւ անպայման այս երկիրը կդառնա բարեկեցիկ, հարուստ երկիր եւ մեր սահմանադրության, որ մենք սոցիալական պետություն ենք, մենք կմտցնենք իր տրամաբանական շղթայի մեջ։ Շնորհակալ եմ։